այս գյուղում, ինչպես սահմանապահ յուրաքանչյուր համայնքում, հայրենի հողը սիրելն ու շենացնելը չգրված օրենք է բոլորի համար։ 95 թվից ապրում եմ այս գյուղում։ 5 հատ երեխա ունեմ։ Մեկել 16 հատ թոռ։ Արամ պապը գյուղի հնաբնակներից է, արտանիշում են ծնվել նրա զավակները, թոռները, ծորները եւ ինչպես ինքն է ասում, իր տոհմածառը դեռ շատ ճյուղեր է տալու։ Պետք է շատանան ու ամուր կարճած մնան հայրենի տանն ու հողին։ Մշակում ենք, ապրում ենք, ամուր կպածեմ ես, լիշնի ես իմ հողին ամուր կպածեմ։ Տղես ծառայում է, ու երեխեքն էլ սաղել կպածեն հողին, որ մեր հողը հանգարց մեկը չտորորի։ Սահմանագծին մոտ ապրելն ու արարելը հատուկ առաքելություն է, շարունակում է Արամ պապն ու մեծ հպարտությամբ շեշտում։ Ես ամեն ինչով հպարտ եմ, որ իմ տղեն զինվորական է, շատ լավ եմ զգում, որ ինքը իր հողը պաշտպանում է։ Չափազանցրած չենք լինի, եթե ասենք, որ այստեղ գրեթե բոլոր ընտանիքներում պայմանագրային զինվորականներ կան։ Անկախ դժվարություններից բազմազավակ ընտանիքների պակաս էլ գյուղում չի նկատվում։ Երեքը դպրոցական են, սիրով են հաճախում դպրոց։ Երկուսն էլ փոքր են։ 5 երեխաների հայրը նույնպես զինվորական է, քանի դեռ առաջնագծում նա իր խնդիրն է կատարում, տիկին Արմինեն միայնակ է հոգտանում երեխաների մասին։ Որ ինքը տունը չի լինում, դժվար է լինում համար, մենակ եմ, բայց հպարտանում եմ։ Այդ հպարտության զգացումն ու նույնիսկ դժվարությունների մասին ժպիտով խոսելն էլ ուղիղ համեմատական է սահմանապահ գյուղացու հայրենասիրությանը, նվիրվածությանն ու գյուղում տիրող խաղաղ մթնոլորտին։ Համայնքի ղեկավարն է վստահեցնում, թե 44-օրյա պատերազմից և թե սեպտեմբերյան մարտերից հետո գյուղից ոչ մի ընտանիք չի հեռացել։ Բոլորն իրենց առօրյայով ու կենցաղով են զբաղված, միշտ պատրաստ, թե ոթի կունք լինել առաջնագծում կանգնած զինծառայողներին։ Բոլորս են պատրաստական հզոր կայնած։ Մեր դիրքերը շատ ամուր է, մենք ենք բարձրուկի վրա։ Ու գյուղն էլ հիմնովիվ հարմատակալված ուժեղ պահամ է։ Պիտի վաբշե փախուս, են գնալ, արտակ գաղտել, եսին պիտի մարդիկ իրանց դիրքում մնան, իրանց հողեր, մի մետր հողն էլ պիտի պաշտպանեն։ Կյանքը գյուղում հեշտ չէ, բայց նույնիսկ երեխաների հետ զրուցելիս առաջին իսկ նախադասությունից առանձնահատուկ ընկալմամբ հնչում են հայրենիք, զինվոր և խաղաղություն բառերը։ Եվ սա բնավ պատահական չէ, նրանց հայրերն ու եղբայրներն են այս պահին սահմանում, պատերազմի ժամանակ էլ ռազմաճակատում, ու ով եթե ոչ նրանք, ավելի լավ կարող են պատկերացնել հայրենիքի պաշտպանության ու խաղաղության գինը։ Հայրիկս զինվորական ու որ իր հայրը այդ համազգեստենում եմ, ես ինձ հպարտ եմ զգում, որ ինքը ծառայում է իր հայրենիքին, պաշտպանում է, որ տենում եմ, ուզում եմ ես զինվորական դառնամ։ Գիտենք, որ ամեն մեկս պետք է մեծանանք ու լինենք զինվոր, ապական զինվորներ, դրանով սովորում ենք նորմալ, որ կարողանանք ճիշտ որոշումներ կայացնել։ Ամենափոքրից մինչև ավարտական դասարան, զրույցի բովանդակությունն ամփոփող է յուրաքանչյուր աշակերտի հետ։ Բոլորն են նվիրված ու պատրաստական շենացնելու հարազատ բնորանը։ Այսին բնորանն է, այստեղ այնքան եմ սիրում, իմ համար սրբություն է այստեղը։ Ու դրա համար էլ պատրաստ եմ պաշտպանեմ իմ գյուղը, իմ հայրենիքը, իմ գյուղի սահմանները։ Եղբայրս պայմանագրային զինծառայող է, մասնակցել է պատերազմին, 44-օրյային էլ, երրորդային էլ, ու իմ համար շատ թանկ այդ զինվորական համազգեստը, ու ամեն անգամ իր պոստ բարձրանալուց այդ ապրումները չեմ կարա նկատգրեմ։ Ինձ թվում է բոլորիս պարտքն է մեր սահմանները պաշտպանելը, ու ամեն ինչ էլ պետք անենք մեր հայրենիքի համար։ Աշակերտների մեջ հայրենասիրական ոգի սերմանելը հատուկ դասընթաց չէ, այլ ընտանեկան ու առօրյա կյանքի մաս, սահմանապահ համայնքի կրթոջախում, որի յուրաքանչյուր դասարանում ու անկյունում զինվորական ոգի կա, այլ ընտրանք լինել չի կարող, վստահեցնում է արտանիշի միջնակարգ դպրոցի տնօրենը։ Բորիսի պապան, հայրիկը զինվորական է, Վարդանի, Արմենի, Սամվելի հայրիկը նախկին զինվորական է։ Երևի մենք ավելի շատ ենք մեր մաշկի վրա, այսպես ասած, զգում եւ հայրենիքի սերը, եւ հայրենիքի թանկ լինելը, ու մեզ հետ, մեծերիս հետ միասին նաեւ երեխաներն են այդ ամեն ինչ զգում, որ հայրենիքից վեհ ոչ մի բան չկա, հայրենիքից բարձր բան չկա։ Երեխաները այնպեսի ոգով պիտի մեծանան, որ մեր հայրենիքը հենց իրենց հայրենիքն է, հենց իրենք են պաշտպանը, ու կարևոր է բոլորիս ներդրումը։
Տիկին Սյուզաննան մաթեմատիկայի ուսուցչուհի է, ամուսինը զոհվել է Արցախյան առաջին պատերազմում։ Զոհվելուց ամիսներ անց ծնվել է նրանց դուստրը, որն այդպես էլ չհասցրեց ճանաչել իր հորը։ Բայց նույնիսկ կյանքի դժվարին ուղին չեն փոխել Տիկին Մանուչարյանի ընկալումները հայրենիքի պաշտպանության հարցում։ Մենք սիրում ենք մեր երկիրը, մեր հողը, մեր հայրենիքը, ու բոլորս էլ պատրաստ ենք պաշտպանելու։ Եթե հարկ լինի, բոլորս կանգնածենք մեր զինվորների կողքին։ Ու աջակից ենք, ինչքան սահմանից հեռու ապրեն մարդիկ, այնքան սահմանը վտանգավոր կլինի, ինչքան շատ մարդիկ ապրեն, այնքան անվտանգ ու այնքան պաշտպանված կլինի։ Շարունակում ենք շրջեր գյուղում ու կանգ ենք առնում Շուշանյանների ընտանիքում։ 44-օրյա պատերազմում հերոսաբար ընկած Նարեկ Շուշանյանի մայրը պատմում է որդու անձնվեր ծառայության, նվիրումի և ռազմաճակատում քաջաբար կռվելու մասին։ Չնայած միակ որդու կորստի ցավին Տիկին Նաերան համոզված է, իր տղան դաստիարակվել էր այնպիսի արժեքներով, որ այլ կերպ ռազմաճակատում իրեն դրսևորել չէր կարող։ Նա աննահանջ մարտնչել է հանուն հայրենիքի, ինչպես դա արել էր նրա հայրը Արցախյան առաջին պատերազմում։ Հողը, հայրենիքը մեր համար դա դարել է թանկ, ամենաթանկը, որովհետև այդ հողում զոհվել են մեր ժառանգները, մեր որդիները։ Հայրենիքը ոնց կարելի է չսիրել, ոնց կարելի է չպաշտպանել։ Բնության երակների նմանվող այս ճանապարհը արտանիշից տանում է դեպի մարտական հենակետեր։ Այն, ինչի մասին խոսում են գյուղում, այստեղ այդ ամենը իրենց նվիրական առաքելությամբ վերահաստատում են դիրքապահները, 24 ժամ զգոն են ու միշտ պատրաստ պաշտպանելու իրենց վստահված բնագիծը։ Թիկունքում մեր գյուղերն են, մեր երեխաներն են, մեր կանայքն են, ու այդքանը գիտակցելով 24 ժամ պիտի զգոն լինենք, քանի որ էսի մեր դիրքերն է, մեր հայրենիքը սկսվում է մեր դիրքերից, սահմանից։ Յուրականչուրս է պարտավորենք ծառայենք հայրենիքին։ Պատվաբեր է, որ մեր սահմաններն ամենք պահում ենք, աչալուրջ ենք, թույլ չենք տալի հակառակորդին ինչ-որ ոտնձգություն։ 24 ժամ դիտարկում ենք հակառակորդին, ցանկացած պահի պատրաստ ենք պատվով կատարենք մեր առջև դրված խնդիրը։ Պայմանագրայինների մեծ մասը մոտակա գյուղերից են, ու այդ փաստն առավել ևս բազմապատկում է նրանց գոնությունն ու պատրաստակամությունը ցանկացած խնդիր կատարելիս։ Տղաների շարքում կան նաև պահեստազորայիններ, որոնք նվիրումով ու առավելագույն պատասխանատվությամբ են մարտական հերթապահություն իրականացնում։ Հայրենիքի պաշտպանությունը սրբազան գործ է, ցանկացած գիտակից հայ պետք է պատրաստ լինի այն բանին, որ իմ տան դռները խաղաղությունը սկսվում է հենց այստեղ, այս սահմանից։ Պատիվ ունեմ իմ ազգին, պատիվ ունեմ իմ ընտանիքին խաղաղությունը, անդորը պաշտպանելու։ Ու այս գիտակցումով էլ դիրքապահները հայրենի եզերքի պաշտպանության խնդիրն են կատարում, մեկ ընտանիքի պես ու միասնական ուժերով։ Թիկունքից առաջնագից ու հակառակը բոլորն են ոգով ամուր ու մարտնչող։ Իսկ փխրուն խաղաղությունը բաժանարար է ուղիղ համեմատական արտանիշցիների նվիրումին և մշտական սահմանապահի կարգավիճակին։ Հովհանես Պարաշյան, Ռազմիկ Տիգրանյան, Զինուշ։